Հիմա մի փոքր անցնենք լավ լուրին, ես կարծում եմ արժե, որ այս ֆորմատով արձանագրվի, որ երեք կարծում եմ մեր քաղաքացիական ավիացիայի համար շատ կարևոր իրադարձություն է տեղի ունեցել, Եվրոպայի ամենամեծ ավիաընկերությունը Հայաստան մուտք գործելու որոշումը կայացրել և ինձ զարմացրեց այն փաստը, չնայած երևի թե չիմացության պատճառով զարմացրեց, որ Երևանից արդեն տոմսեր կար վաճառքի, և ճիշտ եմ հասկանում, պարոն Ավինյան, որ հիմա ասենք Երևանից Հռոմ և Միլան 30-ից 56 եվրոյով կարելի է ինքնաթիռի տոմս գնել, և ինչ կարող եք ասել այդ կապակցությամբ։ Բանով վարչապետ, ընդհանուր առմամբ երեք ուղություն է բացվել Երևանից, Բերլին, Հռոմ և Միլան, Գյումրից Մենինգեմի ռոպորտ, որ Մյունխենին մոտ քաղաք է, նույնպես ևս մի ուղություն է բացվել, ընդհանուր առմամբ 4 ուղությամբ ունենալու են Ryanair ընկերության թռիչքներ Հայաստանից, ընդհանուր առմամբ, ինչպես դուք ճիշտ նշեցիք, ընդհանուր առմամբ Հայաստանից 4 ուղությամբ, այսինքն 2 ուղությամբ դեպի Գերմանիա, 2 ուղությամբ դեպի Իտալիա, մի ուղությունը Գյումրից դեպի Մենինգեմ։ Եվ ինչպես ճիշտ նշեցիք, գնային քաղաքականություն ընկերության հենց միտված է նրան, որ հնարավորինս ժան տոմսեր առաջարկի և հնարավորինս հասանելի լինի այս տոմսերի գները, հենց նոր նայում էի Հռոմ Երևան տոմսերի գները, հունվարի 28-ին 2020 թվականի 35.88 եվրոյա մի ուղությամբ և հետադարձը նույն գիննը ընդհանուր 70 եվրոյի չափով կարելի է մեկնել Հռոմ և վերադարնալ։ Բայց ինչքան հասկացա, այդ ինքնաթիռներում սնունդ չի տրվում, այդ բյուջետային ավիաընկերությունները ինչպես ընդունված է և շատ ուղեբեր հնարավոր չի վերցնում։ Բարև վարչապետ, ոչ թե հնարավոր չի, հնարավոր է իհարկե, դա հավելյալ վճարումներով հնարավոր է այլ մյուս ծառայությունները ստանալ և սնունդը և ուղեբեռը, և ընդհանուր, այսպես ասած, այդ ընտրության հնարավորությունն է տրվում, որը որ մեր կարծիքով շատ տրամաբանական է, և ընդհանուր առմամբ նման ընկերությունների մուտքը էական ազդեցություն են ունենում տուրիստական հոսքերի վրա, ինչպես նաև էական ազդեցություն են ունենում ոչ միայն ներգնա տուրիզմի վրա, նաև արտագնա տուրիզմի վրա, սա հնարավորություն է ստեղծում մի նոր խավի համար դեպի Եվրոպա մեկնելու և ընդհանրապես ճամփորդելու, և կարծում եմ, որ միանշանակ դրականորեն է ազդելու տուրիզմի զարգացման առումով, կուզեի նաև նշել, որ մենք ունենք շուտով էլի լուրեր, այս ուղղությամբ լինեն նոր, ասենք այո, եղել են արդեն, ուղղակի հետո ասենք։ Ես շատ կարևոր եմ համարում այս իրադարձությունը և շատ կարևոր է արձանագրել, որ այս խնդիր լուծելու համար մի քանի անգամ կառավարությունում եղել են շատ բուռն քննարկումներ, և կարծում եմ, որ պետք է հանգծել, որ այս պրոցեսում շատ մեծ դեր է ունեցել քաղաքացիական ավիացիայի կոմիտեն, Զվարթնոց միջազգային օդանավակայանները շատ գործընկերային դիրքորոշում են ցուցաբերել այս խնդրի լուծման, և իհարկե կառավարությունը շատ սկզբունքային որոշում է կայացրել, և սկզբունքային որոշումը հետևյալն է, որ այն ուղություններով, որտեղ, որը վերջին 12 ամսվա ընթացքում չի սպասարկվել և չվերթ կբացվի, այդ ուղություններով օդի տուրքը, ինչպես ասում են, կհանվի, և շատ կարևոր է արձանագրել, որ սա վերաբերվում է բոլոր, առանց բացառությամբ բոլոր ավիաընկերություններին, այսինքն սա մի ավիաընկերության հետ կայացված պայմանավորվածություն չէ, և իհարկե որևէ կասկած չկա, որ այս փոփոխությունը իր հետևից բերելու է շատ լուրջ տեղաշարժեր մեր ավիացիոն շուկայում, և որևէ կասկած չկա, որ այդ փոփոխությունները լինելու են հոգուտ սպառողի, հոգուտ մեր քաղաքացիների և իհարկե հոգուտ մեր տնտեսության, որովհետև տուրիզմը
Մինչև այս էլ դինամիկ զարգացող տնտեսության ճյուղ էր, և սրանից հետո ավելի դինամիկ է զարգանալու, և շատ կարևոր է, որ մենք մեր ռազմավարական պատկերացումների կապակցությամբ լինենք հետևողական, և երբեմն, ինչպես հետո ժամանակն է ցույց տալիս, անիմաստ աղմուկ աղաղակներ ինչը հետևենք և հետևական գնանք մեր ռազմավարական որոշումների հետևից, որովհետև դրանք այս փորձը ցույց է տալիս, որ արդյունք ունենալու է, եկեք արձանագրենք, որ ի սկզբանե, երբ որ խոսակցություն գնում էր այս մասին, հիմնական կամ շեշտադրումները այն էր, որ սա բանա չի լինելու, անիմաստ աղմուկ աղաղակը, ինչի բյուջեի փողերը ծախսում են, գնում են գործուղումների, և այլն, և այդպես շարունակ։